խնդիր 416. Չորս պարկերում կար ընդամենը 200 ընկույս։ Երբ առաջինից 20 ընկույս լցրին երկրորդի մեջ, 15-ը երրորդի մեջ, 5-ը չորրորդի մեջ, ապա պարկերում ընկույսների քանակները հավասարվեցին։ Քանի ընկույս կար յուրաքանչյուր պարկում։ Խնդրի լուծման համար առաջին հերթին պետք է հասկանանք, թե ինչ է տրված և ինչ է պահանջվում։ 4 պարկերում կար 200 ընկույս։ Առաջին պարկից երկրորդ պարկի մեջ լցրին 20 ընկույս, այսինքն առաջին պարկից հանեցին 20 ընկույս, և այստեղ ավելացրին 20 ընկույս երկրորդ պարկի մեջ։ Հետո առաջին պարկից հանեցին 15 ընկույս և ավելացրին երրորդ պարկի մեջ։ Որպեսզի անընդհատ չգրենք հանել և ավելացնել բառերը, ես գրում եմ հանման նշանով և գումարման նշանով։ Հանեցին 15 ընկույս, ավելացրեցին երրորդ պարկում 15 ընկույս։ Հետո առաջին պարկից հանեցին 5 ընկույս և ավելացրին 4-րդ պարկի մեջ։ Այս տեղափոխությունից հետո ընկույզների քանակները հավասարվեցին 4 պարկերում, այսինքն առաջին պարկում եղած ընկույզների քանակը հավասար է երկրորդ պարկում եղած ընկույզների քանակին, հավասար է երրորդ պարկում եղած ընկույզների քանակին, հավասար է 4-րդ պարկում եղած ընկույզների քանակին։ Արդյունքում 200 ընկույզի քանակը 4 պարկերում միասին չի փոխվել, որովհետև ընդամենը կատարվել է տեղափոխություն մի պարկից մյուս պարկը։ Քանի որ արդյունքում այդ 200 ընկույզը հավասարաչափ գտնվել է հավասարապես 4 պարկերում, ապա կարող ենք 200-ը բաժանել 4-ի և իմանալ, թե տեղափոխությունից հետո 4 պարկերում որքան ընկույս կար։ 200-ը բաժանած 4-ի հավասար է 50 ընկույս յուրաքանչյուր պարկում տեղափոխությունից հետո։ Պահանջվում է իմանալ, քանի ընկույս կար յուրաքանչյուր պարկում, այսինքն նախքան տեղափոխությունը։ Հիմա հաշվենք, թե առաջին պարկից ընդամենը քանի ընկույս է տեղափոխվել։ 20 գումարած 15 գումարած 5 հավասար է 40 ընկույս։ Տեղափոխվել է առաջին պարկից։ Այսինքն մենք կարող ենք իմանալ, թե նախքան տեղափոխությունը առաջին պարկում որքան ընկույս է եղել։ 50-ին գումարենք 40,
Հավասար է 90°C, առաջին պարկում, նախկան տեղափոխությունը։ Նմանապես կարող ենք իմանալ, թե երկրորդ, երրորդ, չորրորդ պարկերում որքան ընկույզ է եղել նախկան տեղափոխությունը։ 50-ից կհանենք 20 և կիմանանք, թե երկրորդ պարկում որքան ընկույզ է եղել։ Հավասարը 30։ Ընկույզ երկրորդ պարկում։ Երրորդ պարկում 50-ից կհանենք 15։ Հավասարը 35 ընկույզ։ Մենք 50-ից հանեցինք 15, որովհետև երրորդ պարկում 15 ընկույզ ավելացնելուց հետո երրորդ պարկում դարձել էր 50 ընկույզ։ Հիմա 4-րդ պարկում 50-ից պետք է հանենք 5, որովհետև 5 ընկույզ ավելանալուց հետո 4-րդ պարկում դարձել էր 50 ընկույզ։ Ուրեմն նախքան 5 ընկույզ ավելացնելը 3-րդ 4-րդ պարկում կար 45 ընկույզ։ Մենք ստացանք յուրաքանչյուր պարկում քանի ընկույզ կար։ Եվ եթե գումարենք այս 4 պարկերի ընկույզները, կստանանք 200 ընկույզ։ Ուրեմն պատասխան 1-ին պարկ, 2-րդ պարկ, 3-րդ պարկ, 4-րդ պարկ։ Առաջին պարկում 90 ընկույզ, 2-րդ պարկում 30 ընկույզ, 3-րդ պարկում 35 ընկույզ և 4-րդ պարկում 45 ընկույզ։